Ընդհանրապես 500 դրամ եւ այս գիշեր երազում դու կարող եք տեսնել ձեր կյանքի կեսին, որը ձեզ ջուր կտա։ Այսօր Նայիրի կինոթատրոնի հարևանությամբ Սուրբ Սարգսի տոնին կապակցությամբ Անտառես հրատարակցությունը հենց փողոցում աղի բլիթներ եւ օրվա խորթով բացիկներ էր վաճառում։ Միտքը հղացավ 3, մենք շատ արագ կազմակերպեցինք, գտանք թե ով կարող է թխել այդ աղի բլիթները։ Նույնիսկ Այրիկին եկա, որ մասնակցի, այդ վրան խաչեր են արված, եթե Facebook-ում տեսել եք բլիթների վրա, հենց ինքներ այդ խաչերը անում։ Արագ բոլորը փաթեթավորեցինք, այնպես որ այսօր հասցնենք, որովհետեւ աղի բլիթները նաև թարմ պետք է լինեն։ Գնորդների պակաս չկար։ Իդեպ աղի բլիթների եւ բացիկների նկատմամբ հետաքրություն էին ցուցաբերում թե երիտասարդները, թե տարեցները, սակայն բացառապես կանայք։ Լավն են բացիկները, շատ զվարճալի եւ իմաստը չկորցրած։ Ձեր համար է գնում։ Իմ համար էլ նաև նվեր։ Ընդհանրապես երազ չեմ տեսնում կամ չեմ դիմանում, կեսից արթնանում եմ, ջուր եմ խմում ու այդպես, բայց փորձում եմ հետևել էլի այդ ավանդույթներին։ Հայաստանում ինձ թվում է այսպիսի բաներն են, որ մի քիչ ոգևորեն երիտասարդներին։ Իհարկե։ Անտառեսը անակնկալները նախատեսում նաև առաջիկա Սիրո մյուս տոնի համար։ Այս Սուրբ Վալենտինի տոնի հետ կապված նույնպես անպայման ունենք մտքեր, դա նորից այստեղ կարող ենք հանդիպել, արդեն մեր բլիթները աղի չեն լինի, քաղցր կլինի։ Փարանձեն Վարդանյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԻՊՎ։